Նա Զորաբյանը Մալաթիա Սեբաստիայում քարոզարշավի ժամանակ խիստ քննադատել է Նիկոլ Փաշինյանի թիմին և բանավեճի հրավիրել իմ քայլը Դաշինքի քաղաքապետի թեկնածու Հայկ Մարությանին։ Տղամարդես, հրավիրում եմ բանավեճի, արի առանց Նիկոլի, արի առանց Նիկոլի դերանք, ովա ոնց ես լուծելու Երևանի խնդիրները։ Իմ քայլը Դաշինքի քաղաքապետի թեկնածու Հայկ Մարությանը պատասխանել է Նայրա Զորաբյանի հրավերին, նա ասել է, որ չի խուսափում բանավեճից, պարզապես ժամանակը չի հերիքում։ Հայկ Մարությանը նկատել է, որ իրենք 12 մրցակից են, այսինքն ինքն ունի 11 օպոնենտ, պատրաստ է բանավիճել նրանց բոլորի հետ միաժամանակ, բայց ոչ առանձին-առանձին։ 11 օպոնենտի ինձ համար հավասար թեկնածուներ են, եւ ես ուզում եմ, եթե մենք գնում ենք բանավեճի, մենք գնում ենք բանավեճի բոլորս միասին, որովհետև ինձ համար բոլորը հավասար։ Այս հայտարարությունից հետո Նարա Զորաբյանը հայտարարել է, որ բոլորի հետ միաժամանակ բանավիճելը իր ոճը չէ։ Բացի այդ, Զորաբյանը նախորդին իմ քայլը Դաշինքին մեղադրել է նախորդ իշխանությունների հետ գործակցելու մեջ։ Խորհրդանոց Ծառուկյան խմբակցության պատգամավոր Իվետա Տոնոյանը պնդեց, որ ԲՀԿ-ն չի սկսել սևացնել իմ քայլը Դաշինքի ներկայացուցիչներին։ Իվետա Տոնոյանը պնդում է, որ տարբեր պետական կառույցներում աշխատող պաշտոնյաներ սոցցանցերում շաբաթներ շարունակ կոչ են արել չընտրել Նարա Զորաբյանին, և այդ հայտարարությունը կուլմինացիան էր։ Անձնական մեսիջների միջոցով եւ Instagram-ում եւ Facebook-ում ուղարկվել են կոչեր չընտրել Նայրա Զոհրաբյանին։ Բազմաթիվ փաստեր արդեն իսկ մենք ունենք մեր ձեռքի տակ եւ առաջիկայում պատրաստվում ենք այդ փաստերը ներկայացնել նաեւ եվրոպական կառույցներին։ Երկխմբակցության ղեկավար Լենա Նազարյանը հայտարարեց, որ ԲՀԿ-ն մի քանի անգամ կոալիցիա է կազմել հանրապետական կուսակցության հետ։ Նայրա Զոհրաբյանը կողմ է քվյարկել մարտի 1-ին հատուկ դրությամբ հայտարարելու որոշմանը եւ այդ ամենից հետո իրենց են մեղադրում գործակցությունը ցության մեջ։ Պետք է մենք բոլորս արձանագրենք Տիկի Զորաբյանի այն ասացը, որ Քոչարյանը իրենց համար գոյություն ունի, եւ ես հույսով եմ, որ այս հերթական հայտարարությունը իրենց կողմից արված արդեն իսկապես վերջնական է։ Լենա Նազարյանը տեղեկացրեց, որ Առավոտյանը ազանգ են ստացել մի համայնքում ընտրակաշարք բաժանելու վերաբերյալ եւ դիմել են իրավապահ մարմիններին։ Նա չմանրամասնեց, թե որ ուժն է բաժանել ընտրակաշարքը։ Զորափարյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։